Մարտական գործողություններից ավելման դեպքում թանկ է յուրաքանչյուրը կընդարտ։ Այդ իսկ պատճառով բանակում առաջնահերթ ուշադրություն է դարձվում գործնական պարապմունքներին ու զորավարություններին, անընդմեջ հղկվում և կատալոգացվում են զինծառայողների արհեստավարությունն ու դաշտային պայմաններում գործելու հմտությունները։ Առաջին հայացքից թվում է, թե նույն գործողությունն է կատարվում ամեն օր, բայց ամեն օր նոր բան ենք սովորում, հմտանում ենք, կատարելագործում ենք և այդ մեզ կօգնի, որպեսզի մեր ստացած գիտելիքները օգտագործենք մարտի ընթացքում։ Բաղրամյան զորավարժանում հերթական մարտավարամասնի գիտական զորավարությունն են անցկացնում հայկական բանակի ինժեներական զորքերը։ Պաշտպանական գործողության ինժեներական ապահովումը իրականացնելու հակառակորդի ավանական առաջխաղացումը կասեցնելու նպատակով ինժեներասակրավորենները աշխատած րոպեների ընթացքում ծավալեցին հակատանկային դաշտը հյուրային զորքերի հակարձակողական գործողության արդյունավետության բարձրացման նպատակով իրականացրեցին պայթեցումներ, տեղադրեցին մեխանիզացված կամուրջներ։ Միայն լսարանային դասերը հնարավորություն չեն տալիս պատկերավոր իմանալ, թե ինչ է կոհետ կատարվելու դաշտում, եթե մարտական գործողություններն են։ Յուրաքանչյուր այսպիսի վարժանք ամրապնդում է զինվորների մասնագիտական պատրաստությունը, բացի այդ դրանք ոգևորում ու իմաստավորում են զինվորների ծառայությունը, օգնում առավել եռանդով ու պատվախնդրորեն կատարելագործելու նախկինում ցուցաբերած արդյունքները։ Շատ դեպքերում ջոկերի ամանտաները ինձ են դիմում, որպեսզի տեսական դասընթացներ չկատարենք, այլ միանգամից կատարենք գործնական, որտեղ գործնականի ընթացքում ավելի շատ գիտելիքներ են ձեռք բերում, քան տեսականի ընթացքում։ Արմեն Ղումաշյանը ամիսներից ավարտում է ժամկետային զինվորական ծառայությունը։ Կրտսեր սերժանտը խոստովանում է, առաջին անգամ չէ, որ մասնակցում է նման զորավարությունների, ամեն անգամ էլ ավելի է կատարելագործում իր ունակություններն ու կարողությունները, վստահություն է ձեռք բերում իր ու ընկերների մարտական պատրաստության հանդեպ։ Վստահությունը գալիս է նրանից, որ նմանատիպ զորավարությունների ժամանակ արդեն փորձ ենք, գործողությունները կատարել ենք, հետևաբար արդեն կարողանանք մեզ դերսավորել նաև մարտի դաշտում։ Ընդհանուր առմամբ զորավարությունը ինժեներասակրավորային գումարտակի անձնակազմին առավել ներդաշնակ գործելու, արհեստավարությունը բարձրացնելու հնարավորություն ընձեռեց։ Այստեղ բոլորն են գիտակցում, դժվար է վարժանքների հեշտ մարտի ընթացքում։ Այս տարի որոշել ենք, որ բոլոր խնդիրները կատարեն ներածականներով, ուզում ենք մոտիկացնենք լրիվ մարտական իրադրությանը և ճիշտ ասած ստացվեց։ Ես շատ գոհ եմ սպաներից և սերժանտներից, որոնք կարողացան ինքնուրույն որոշումներ կայացնել և անցկացնել բարձր մակարդակով զորավարժությունը։ Ներսես Սիվանյան, Արամ Սիմոնյան, Անդրանիկ Արտենյան, Զինուշ։